Կառավարության ակնկալիք երբ եք սպասում, երբ կլինի ըստ ձեզ, որ դեպքում, որովհետև ասում են նախընտրական շրջան է եւ տեսակետներ կա, որ Կարապետյանը ազատության մեջ խոչընդոտ կլինի բոլորի համար։ Կալանքը, ձերբակալությունը վախի արտահայտում է։ Իրենք վախենում են, եթե տենց վստահ են իրենց վրա, ել եմ ուզում ասեմ, թող ազատ արձակեն Սամվել Կարապետյանին եւ տեսնենք, թե ով ուր է հասնում, ով ուր է հաղթում։ Կարապետյան այս ընթացքում 7 տարի է Փաշինյանի իշխանությանը եւ 7 տարվա ընթացքում հայ հասարակությունը տեսել է պատերազմ, բռնի տեղահանում, Տավուշից, տարածքների հանձում։ Ինչու միայն այս քրեական հետապնդումից հետո որոշեցիք ակտիվանալ եւ այսպես ասած փրկել Հայաստանը։ Ինչու դա չփորձեցիք անել 1 տարի առաջ, 2 տարի առաջ, երբ այսպես բանտերը քաղբանտարկյալներով էլ լցված, Տավուշից տարածքներ էին հանձնվում։ Չէ՞ մտածում ձեզ Հայաստանի ճակատագիրը։ Շատ լավ։ Իր խոսքում Սամվել Կարապետյանը ասել է, խոսքի մեջ հիշում եք, որ ասեց, եթե քաղաքական գործիչները իրենց չհաջողվի։ Այսինքն քաղաքական գործիչները, որոնք արտահայտում են մեր հասարակության նշանակալի մասի կարծիքը, արդեն քայլեր ձեռնարկում էին։ Թե ինչպես է դա ընկալվել հասարակության կողմից, ուրիշ հարց է, բայց մեր քաղաքական գործիչները աշխատել են, ընդդիմացել են իրենց ուժերի չափով։ Մեր հետ կապված, եթե մենք չունենայինք հակակրանք այս մոտեցման հետ կապված, չէր լինի Սամվել Կարապետյանը այդ հայտարարությունը։ Այդ հայտարարության պատճառով եղավ այս ամենը եւ այդ հայտարարությունը բերեց այս ամենին, որի համար 7 տարվա ընթացքում չեղավ, պարոն Կարապետյան։ Մի քանի հարցազրույցներում մենք նշել ենք, որ հիմնական ինչպես տեղի ունեցավ այս process-ը, ամեն ինչ ավելի իրավիճակը ավելի սրվեց, երբ որ տեղի ունեցավ Թուրքիայի հետ կապված process-ների եւ ցեղասպանության հետ կապված process-ների շեղում, այսինքն հայկական ավանդական քաղաքականության շեղում Թուրքիայի հետ կապված այո Պարոն Կարապետյան, դուք ասացիք, որ թույլ չեք տալու այդ ժողովրդական շարժումը, ալիքը, որը բարձրացել է, Պարպեն հնարավոր է այդ հանրահավաքից հետո փողոցային նոր շարժում ձևավորել եւ փողոցային նոր պայքար ցկել, քանի որ հենց նոր էլ ձեր խոսքում նշեցիք, որ եթե այդ շարժումները կամ պայքարի ձևը հաջողած լիներ, Սամվել Կարապետյանը այդ հայտարարությունները չէր անի, դուք էլ շարժում չէիք ձևավորի, ապագայում էլ քաղաքական թիմ չէիք ձևավորի։ Հայտարարությունները եղան մինչև այդ տեղեր ունենում շատ դեպքեր, որոնց հանրագումարը բերեց հայտարարությանը։ Այսինքն հայտարարությունը դա պատահականություն չէ, հայտարարությունը բոլոր այս քայլերի հետևանքն է, ինչ արել է իշխանությունը վերջի ժամանակաշրջանում։ Ինչ վերաբերում է փողոցային պայքարին, փողոցային պայքարը սկսվում է այն ժամանակ, երբ վերջանում են սահմանադրական, օրենսդրական բոլոր գործիքները հասարակության մոտ։ Երբ գործիքները տեսնենք, որ վերջացած է, փողոցը, ես մի անգամ ասել եմ, Երևանյան փողոցը իր խոսքը ասելու է։ Ձեր կանխատեսում քանի հազար մարդ դուրս կգա փողոց, պարոն Կարապետյան։ Այո, բայց մենք ունենք մեր կարծիքով, պարոն ջան, մենք ունենք սահմանադրական մի քանի գործիքակազմ, որը կարող ենք օգտագործել այս process-ի մեջ։ Օրինակ որոնք են։ Դա ընտրական process-ն է, ընտրական process-ները, եթե ազատ ընտրություններ են լինում, մենք տեսնում ենք, որ մեր հասարակության մեջ կա մեծ բողոք։ Դուք կարող եք հեշտ տեսնել դա, բոլորդ էլ հասկանում եք, որ իրադրությունը հիմա ու իրադրությունը 5 տարի առաջ արմատապես փոխված է։ Մարդիկ ճանաչել են իշխանությանը, 2 տարվա իշխանությանը 2021 թվին դեռ չէին հասցրել ճանաչել։ Հիմա ճանաչում են արդեն։ Ամեն դեպքում հավատում են իշխանությունների խաղաղության օրակարգին, որը այսօր փաստացի մոնոպոլիստական ձևով իշխանություններն օգտագործում են։ Ինչու չկա այլընտրանք այս առումով, որ քաղաքացիները օրինակ խաղաղություն չփնտրեն միայն իշխանության այսպես լանջերին։ Խաղաղության մասին ես կուզեի շատ զգույշ լինենք, խաղաղության հետ կապված ձևաչափին մեր երկրին շատ մեծ խնդրեմ է բերել զրոական կետից բանակցությունները սկսելու, զրոական կետից յուրաքանչյուր միջազգային հարաբերություններում արտահայտվելու քայլերը։ Այսինքն մեր այսօրվա վարչապետը եկել է իշխանության մի քանի ամիս հետո հայտարարել է, որ Արցախյան 30-ամյա բանակցությունները սկսում է Ինչու դա հանդուրժվեց ում կողմից Կարապետյանների։ Դա եթե մարդիկ դժգոհ են ոնց Պարոն Անդրեասյան, շնորհակալ եմ։
Դուք հիշում եք, որ 2020 թվականին պատերազմից հետո Սամվել Կարապետյանը հանդես եկավ հայտարարությամբ, որ իշխանությունները պետք է հրաժարական տան եւ լինի նոր ընտրություն։ Իշխանությունները հրաժարական տվեցին եւ եղավ նոր ընտրություն։ Չէ, ներողություն, ես այլ բան հարցրեցի, դու որ Նիկոլ Փաշինյանը դեռ պատերազմը չէր սկսվել եւ ասաց, որ իմ սեփական կետից եմ սկսում խորհրդարանում հայտարարեց։ Ինչու այդ ժամանակ այդ վտանգների մասին չբարձրաձայնվեց։ Բանակցային պրոցեսների նյուանսներից տեղյակ է միշտ երկրի ղեկավարությունը եւ 2-3 հոգի։ Ինչ նյուանսներ կան այդ բանակցությունների մեջ դա պարզ կլինի միայն երկրի ղեկավարին եւ 2-3 հոգու։ Մենք չէինք կարող արտահայտել կարծիք, ունենալով կարծիք չէինք կարող մինչեւ նյուանսներին չծանոթանանք, բայց ես կուզեմ ուրիշ բան էլ ասել։ Ծանոթացել եք։ Մենք ծանոթացել ենք պատերազմի առաջի օրերից։ Մի հատ եմ ուզում հիշեցնեմ, գիտեմ, որ իշխանական մի քանի падգամավոր հատուկ post են արել ու գրել են այն մասին, որ Սամվել Կարապետյանը պատերազմի սկսվելու 3-րդ օրը կոչ է անում երկու կողմերին, այո, հարգելի հայրենակիցներ, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ այդ ժամանակ բանակցությունների սեղանին դրված էր պայմանավորվածության, կար հնարավորություն պայմանավորվածության, եւ պայմանավորվածության հնարավորության գնդակը մեր խաղադաշտում էր։ Հայաստանը պետք է որոշեր, գնում է այդ պայմանին, թե ոչ, պահում է Հադրութը, պահում է Լաչինն ու Խարվաճառը, թե ոչ։ Այսինքն գործերը լավ չէին, հա, ձեզ նա տեղյակ էր, որ գործերը լավ չէին եւ շատ կարեւոր է, որ այդ հայտարարության հիմնական նպատակը մեր հայրենիքի իշխող ուժն էր, որ գնար բանակցային process-ին եւ աներ այն քայլը, որը կփրկեր 3000 այդ ժամանակ մենք ունեինք 600 զոհ իմ հիշելով 3000 երիտասարդի կյանք։ Դա էր Սամվել Կարապետյանը, ուզում եմ ասեմ պետական գործին հատուկ, բարդ Հեցի լարերը չէ, հեցինը չէ, ինտերնետային։ Տեղեկություններ կա, որ իրանցի աշխատողներին արգելել են, սպառնացել են, որ կան մասնակցեն հավաքին, ձեզ նման ահազանգեր եղել են։ Ասեմ, իրենք կարծում են, թե հազարավոր մարդիկ, որ գալիս են, հեցի աշխատողներն են, նախորդ անգամ էլ իրենք մտածում էին, որ բազմահազար Մեր ձևով! Մեր ձևով! Մեր ձևով! Մեր ձևով!